Ինքը իմ պուճուր աղջիկն է, իմ համով աղջիկն է, մեր տան լույսն է։ Փոթոյանների ընտանիքում լույս աշխարհ եկած աղջնակն Արցախյան 44-օրյա պատերազմում անմահացած Ռոման Փոթոյանի քույրիկն է։ Նորածինն ընդամենը 10 օրեկան է, բայց իր փոքրիկ գույությամբ հասցրել է մեծ սեր ու ջերմություն բերել հերոսացին ծնողներին եւ ընտանիքի անդամներին։ Ռոմանս շատ էր երազում հարազատ քույրիկ ունենալ, ես հետո եմ իմացել, չի բարձրաձայնել երբեք այդ մասին, ու Աստված կատարեց իր կամքը, երևի ուզեց, որ իր տեղը դատարկ չմնա, լցվի։ Ռոման Փոթոյանը ժամկետային զինծառայող է եղել։ Բանակ զորակոչվելիս զինվորը ցանկություն է հայտնել ծառայությունը Մարտակերտում, ավագ եղբոր կողքին անցկացնելու։ Ու թեև սկզնապես դժվարությամբ է համակերպվել ծառայողական առօրյային, բայց կարճ ժամանակ անց Ռոմանին հաջողվել է վաստակել ողջ զորամասի սերն ու հարգանքը։ Ծառայությունը շատ լավ էր, ինքը շատ աչքի ընկնող էր իր աշխուժությամբ, ընկերասիրությամբ, չգիտեմ, հումորի զգացումով աչքի էր ընկնում շատ։ Մասնագիտությամբ նռնակաձիգ էր, հրամանատարական եւ սպայական կազմը բոլորը գոհ էին։ Նույնիսկ այդ քննությունների կրակային ամեն ինչի ժամանակ ստանում էր գերազանց գնահատականներ։ Ռուբենը նույնպես 44-օրյա պատերազմի մասնակից է։ Եղբայրները միասին են մարտնչել թուրք-ադրբեջանական ագրեսորի դեմ։ Սեպտեմբերի 27-ին երկուսն էլ յուրաքանչյուրն իր ստորաբաժանման կազմով շարժվել են մատաղիսի ուղությամբ և զբաղեցրել իրենց դիրքը բնակեցերի տարբեր հատվածներում։ Ճանապարհին անընդհատ ռմբակոծում են մինչև մատաղիս հասնելը։ Մատաղիս հասնելու ժամանակ վերջին անգամ եղբորս հետ տեղ եմ իր կողքով քայլել ու մի բան էլ ինքներ ինձ կարելի ասել, սենց դուխ տալիս, ասում էր, սաղ լավ ալնելու, մի մտածի, դե բոլորն էլ տխուր էին բնականաբար։ Ռոմանի ինքերասիրությունը դրսևորվեց նաև մարտադաշտում։ Նա ոչ միայն հարազատ եղբորն էր կոտեպնդում, այլ նաև զինակիցներին փորձում էր ամեն կերպ պաշտպանել թշնամու հարվածներից։ Ընկերներից մեկը պատմեց, որ Ռոմանը այնքան ընկերասեր, այնքան հայրենասեր տղա է եղել, որ այդ պատերազմի ժամանակ նույնիսկ ինքը չի մտածել իր կյանքի մասին, մտածել է ընկերոջ մասին։ Ուզում էր ամեն ձևով պաշտպանել, ամեն ձևով օգնել բոլորին, ու հենց այդ ժամանակ էլ կյանքը չխնայեց թե Արցախ աշխարհի, թե Հայաստան աշխարհի, թե իր ընկերների ու մնացածի համար։ Ցավոք հերթական լայնածավալ տանկային գրոհը կասեցնելիս էլ մարտի դաշտում ընդհատվում է Ռոման Փոթոյանի կյանքն ու կռիվը։ Տանկը, որին ուզեցել է խփի երկրորդ լիցքավորման ժամանակ, հենց տանկի վրայի խոշոր տրամաչափի գնդացրով էլ ստացել է հարվածներ մի քանի, որից հետո զոհվել է։ Փոխվել է 10 օրամիջ, ինչով բան տան մեջ տան մտնունով փոխվում է ինքը։ Այսօր Փոթոյանների ընտանիքում ցավի հետ միաժամանակ նշմարվում է նաև երջանկությունը։ Հերոսի ծնողներն ասում են, որ աղջնակի ծնունդը իրենց համար հրաշքի էր հավասարազոր։ Նախքան իմանալը հղիության մասին, Ռոմանը հոր երազում է հայտնվել և ավետել է իրենց ընտանիքում երեխայի ծննդյան լուրը։ Երազին Ռոման սեր եկել, երկու ձեռքին երեխաներ, ասել էր, պապ ջան, իմ աղբերներն են սրանք, անհամբեր շունչը սպահած սպասում էի, որ երկվորյակ պիտի ծնվի, բայց պարզվեց, որ աղջիկ ենք ունենալու։ Մայրն աղջիկան մեծ դժվարություններով է լույս աշխարհ բերել, ողջ ընտանիքն է օգնել ու ունեցուկ եղել կնոջը, իսկ երբ դստերն առաջին անգամ գիրկն է առել, ցանկացել է կոչել Ռոմելա, Ռոմանի անվանը համահունչ։ Երբ որ մոտեցրեցին ինձ, այդ պահին անբացատրելի ինչ-որ զգացողություն ունեի, մտովի 20 տարի ետ գնացի, նորից պատկերացրեցի, որ Ռոման սա վերածնվել, չգիտեմ, ինչ էր հետս կատարվում, թախից, հուզմունք, տխրություն, ուրախություն, ամեն ինչ խառնվել էր իրար։ Այդ ուղղակի անբացատրելի է, չգիտեմ, ես քանի որ չեմ ունեցել մինչև այդ ինձանից ավելի փոքր քույր կամ եղբայր, հիմա ես ինձ համար ուղղակի մեծ պարտականություն է։ Փոքրիկ աղջնակի շնորհիվ ընտանիքը փորձում է հաշտվել Ռոմանի բացակայության հետ, ընդունել հանուն հայրենիքի նրա ծառայությունն ու նահատակությունը, որ անավարտ թողեցին հավերժ զինվորի բոլոր իղձերը։ Ամբողջ կյանքում ուղեկցելու է մեզ այս ցավը, ոչ մի րոպե, ոչ մի վայրկյան չեն կարա մոռանանք, գնալով ավելի խորանում է, ավելի դժվար է լինում համակերպվել, բայց պիտի առաջ նայենք, կյանքը շարունակվում է, պիտի ուժ գտնենք մեր մեջ, ուրա ապերը լնայի,
Կապերնա, դու ծանոթացի հետը։ Իսկ կյանքի շարունակության ու վերածննդի կամքի գաղափարը Փոթոյանների ընտանիքում մարմնավորողը Ռոմելան է, որն արդեն բարուրից ամեն օր լսում է եղբոր սխրանքների մասին, եւ ինչպես հերոսի մայրն է ասում, նաեւ այսպես պետք է լինի հայի պայքարի բանաձևը՝ նոր կյանք ընդհատված երազանքների դիմաց։ Լաուրա Մամյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուշ